Փաշինյան, արի Գյումրի, պաշտպան կանգնենք մեր հեղափոխության ձեռքբերումներին։ Այս ցուցապաստար կոչով 2 օր է Գյումրիի կենտրոնական հրապարակում Հացադուլ է հայտարարել իմ Գյումրի քաղաքացիական նախաձեռնության առաջնորդ Արտյոմ Թումանյանը։ Նպատակը շատ պարզ է, այսօր մեր երկրում տեղի ունեցող վտանգավոր իրադարձություններն է, սահմանի լարվածությունն է, ուրեմն մեր հայրենակիցների կողմից հնչեցված, ուրեմն վտանգավոր, այսպես ասած, հարցերի բարձրացումն է, ընտրել եմ վարչապետին և փոշմանել չեմ, որովհետև պարզ եմ ասում, թող ինձ ներեն, ովքեր ում որ ես կարող եմ վիրավորեմ ես խոսքերով, Հայաստանի Հանրապետությունում բացի վարչապետից ես որևիցե մեկին չեմ վստահում։ Տարածքում Հացադուլավորն է ու ծածանվող եռագույնի ներքո դադարեցնենք Թավիշը կարգախոսով ցուցապաստարը։ Արտյոմ Թումանյանն ասում է, ինքը բազմություն հավաքելու նպատակ չունի, պահանջը մեկն է, որ վարչապետը գա Գյումրի ու տեր կանգնի հեղափոխության ձեռքբերումներին։ Կարոտել ենք մեր վարչապետին, թող գա Գյումրի, գա մեր ժողովրդին տեր եղնի։ Ես իմ խոսքի մեջ հենց լենականցում, բնորոշ, գումրեցում, բնորոշ խոսքերով եմ ասել։ Այսօր Գյումրին հայրաքաղաքն է, մշակույթի հայրաքաղաքն է, Գյումրիով է սկսվել քայլը։ Եվ ես կարծում եմ, որ թեգուս եթե ես մենակ մնամ, հա, իմ կողքին ոչ ոք չլինի, ես ինձ համարում եմ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացի և վստահ եմ, որ պարոն Փաշինյանը իմ կյանքի ու իմ առողջությանը մեծ գնահատական կտա, բայց եթե ասենք Փաշինյանի որոշումով կլինի, որ նա չպետի գա այստեղ, ուրեմն ես գնալու եմ միջև վերջ, կամ կգնամ այստեղից տուն, կամ ինձ կտանեն համապատասխան տեղ։ Հացադուլն անժամկետ է, վայրն ամփոփող վարդանանց հրապարակ, Արտյոմ Թումանյանի նպատակը մեկն է՝ կարողանալ ավարտին հասցնել հեղափոխությունը։ Որ պետք չտեսնի փոփոխությունները կամ չտեսել, առնվազն ես համարում եմ օրինակ գույր է ներերեցություն արդայությանս։ Այստեղ խոսքը վերաբերում է դերևս գործող անպատժելիությանը։ Խոսքը վերաբերում է այսօր ուժեղի մոտ միշտ է թույլն է մեղավոր, հարուստի մոտ միշտ աղքատն է մեղավոր, այս սրանք և վերջապես մենք այսօր տեսնում ենք, որ գաղտնի կերպով ձևավորվում են ուժեր պադվալներում, տաճաներում, չգիտեմ որտեղաներում, ժողովրդին, հա, հասարակ ժողովրդին մի քանի հազար դրամով կարող են այսօր դարձնել հակա կառավարական կամ հակա Փաշինյանական։ Հացադուլավորն ասում է, երբ վարչապետը գա Գյումրի, նրան 10 հարց է ուղղվելու, թե ինչ հարցեր են դրանք, Թումանյանը չմանրամասնեց, բայց նշեց աշխարհին հետաքրքրող հարցեր են։ Այսօր կրկնում եմ եւս մեկ անգամ, սա քաղաքական բնույթ չի կրում, սա քաղաքացիական է, ես որպես քաղաքացի եւ ասեմ առավելը, այսօր առավոտից զանգահարել են մեզ, օրվա երկրորդ կեսից հետո միանալու են ապրիլյան պատերազմին զոհված ուրեմն զինվորների մայրերը։ Պատասխաններն էլ հենց Վարդանանց հրապարակից լսելի կդառնան համայն հայությանը։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։